Էներգետիկ ուսումնասիրության ժամանակ դիտարկվում են հիմնականում 8-9 միջոցառումներ, դրանք են տանիքների ջերմամեկուսացում և վերանորոգում, պատերի ջերմամեկուսացում, պատուհանների դռների փոխարինում էներգոարդյունավետ դռներով և պատուհաններով, նկուղների ջերմամեկուսացում, միաժամանակ ջերուցման համակարգերի արդիականացում և ավտոմատ կառավարում, լուսավորման համակարգերի փոխարինում, արևային ծրատակացուցիչների տեղադրում և արևային ֆոտովոլտային կայանների տեղադրում։ Եվ այն էներգիան, որը ծախսվում էր այս պահին մանկապարտեզում 50-ից 80% հարմարավետության մակարդակ ապահովելու, այդ նույն էներգիայի քանակությամբ հնարավոր կլինի 100% հարմարավետության մակարդակ ապահովել բոլոր մանկապարտեզներում, որոնք որ ընդգրկված են այս ծրագրի շրջանակներում։ Աշխատանքի ընթացքում բացահայտվում են բոլոր վնասվածքները, ճաքերը, դեֆորմացիաները, որպեսզի արդյունքում մենք ունենանք շենքի փաստացի տեխնիկական վիճակի գնահատականը։ Լուսամուտների և դռների վերանորոգումը չափազանց կարևոր է, քանի որ երեխաները հաճախ են հիվանդանում։ Ես որպես մանկապարտեզի տնօրեն առաջնային եմ համարում երեխաների առողջությունն ու անվտանգությունը, որը իր հերթին ուղղակիորեն կապված է մանկապարտեզի շենքի սեյսմակայունության և ջերմակայունության հետ։ Այդ իսկ պատճառով կարևոր է շատ Եվրոպական ներդրումային բանկի կողմից իրականացվող էներգոարդյունավետության ծրագիրը, որը առաջին անգամ է իրականացվելու Հայաստանում։ Այդ ծրագրի շնորհիվ մանկապարտեզները կհիմնանորոգվեն և կդառնան ավելի ապահով,